Ես չեմ համարում, որ Հայաստանում այսօր հակակոռուպցիոն պայքարը պատշաճ մակարդակի վրա է։ Կաշարք են վերցնում, ով որդե պատահի։ Հակակոռուպցիոն կոմիտեն դրա համար ենք ստեղծել։ Ամենաբարձր աշխատավարձերը նշանակել ենք, այսինքն բոլոր կանոններին համապատասխան ստեղծել ենք, որ մենք գնանք մեր գործերով զբաղվենք, հրատապ գործերով։ Եվ ես ակնկալում եմ, որ մենք ստեղ, իսկ հաջորդը, տեսեք, եվ սա ուզում եմ ասել ուղիղ, 2018 թվականից ես ինքս հրապարակային եմ հայտարել, որ քրեական գործերը ուղորդելու, ասելու, թե սենց պտի գնա, նենց պտի գնա, պրակտիկայից մենք պետք է հրաժարվենք, և մենք այդ ճանապարով գնացել ենք, և չի եղել որևէ մի քրեական գործ, որը առաջ չգնա,